Նախ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ այս հարձակումները մի քանի մակարդակով է իրականացվել։ Առաջինը դա ընտրական շրջափուլում էր, երբ որ իրականացվում էր բավականին ագրեսիվ եւ անթույլատրելի քարոզչություն եւ խիստ անձնավորված ձևով։ Երկրորդը դա Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ տեղի ունեցածն էր, օրը ցերեկով ըստ էության խլվեց ժողովրդի տված քվեն եւ բացարձակ այդ ապօրինությունների ճանապարհով Բարգավաճ Հայաստանին թույլ չտրվեց մուտք գործել խորհրդարան։ Եւ երրորդ մակարդակը հիմա է դրսևորվում, երբ որ մի կողմից քաղաքական հարձակումներ են տեղի ունենում Բարգավաճ Հայաստանի ղեկավարի նկատմամբ եւ զուգահեռ հարթության մեջ նաեւ Հայաստանում շատ ընդգծված ձևով տեղի ունենում նաեւ սեփականության վերաբաշխում։ Սա, ի դեպ, տեղի ունենում նաև միջազգային հանրության լռության պայմաններում, ու սա մի գործընթաց է, որոնք որպես կանոն մշտապես տարբեր միջազգային կազմակերպություններ, կառույցներ, նաև տարբեր դերակատարներ, որոնք իրենց ներկայացնում են որպես ժողովրդավարության ջատագովներ եւ մշտապես հանդես են եկել այդ դիրքերից, փաստացի հայաստանյան այս ընտրական ցիկլում, հետընտրական, այդ թվում հետընտրական ժամանակահատվածում չկա որևէ լուրջ հակազդեցություն եւ ըստ էության սրանով նաև ցույց է տրվում Հայաստանում տեղի ունեցող քաղաքական գործընթացները եւ աշխարհաքաղաքական ֆոնը եւ շահագրգռվածությունը կոնկրետ դերակատարների։ Ես կարծում եմ, որ սա թեև այս պահին տեղի ունենում Գագիկ Ծառուկյանի դեմ, բայց եւ քաղաքական առումով եւ նաև տնտեսական առումով սա շատ բավականին լուրջ ազդակ է նաև ներսի դրսի բոլոր այն ներդրողների համար, որոնք Հայաստանում կամ ունեն ներդրումներ, կամ պատրաստում են որևէ փուլում անել, որովհետև բոլորի համար ակնհայտ է, որ կարող է լինել ցանկացած իրավիճակ, երբ որ անկախ իրավիճակից իշխանությանը, եթե այդ պահին լինի նպատակարմար, ապա ցանկացած մարդու ներսի կամ դրսի ներդրողի ունեցվածք կամ կարողություն կարող է պարզապես կամ խլվել, կամ խոչընդոտվել դրանց գործունեությունը։ Քաղաքական առումով սա նաև որոշակի ազդակ է հանրությանը առ այն, որ մեր երկրում այլակարծությունը ընդհանուր մինչև անազատության կարող է դասվել եւ այս պարագայում բնականաբար իշխանությունը իր համար որոշակի խաղի դաշտ է ձևավորում առաջիկա տարիների քաղաքական գործունեության մասով։ Հիշում ենք, որ նախընտրական քարոզարշավի ժամանակ, ինչպես Նիկոլ Փաշինյանը ինչ հայտարարություն կատարեց եւ Սերժ Սարգսյանի, եւ Ռոբերտ Քոչարյանի, եւ Սամվել Կարապետյանի, եւ Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ։ Սա կարող ենք դիտարկել, որ այդ գործողությունների նախերգանքն է եւ հասնելու է ինչպես Ռոբերտ Քոչարյանին, այնպես Սերժ Սարգսյանին եւ Սամվել Կարապետյանին, որ կարող ենք ասել արդեն հասել է։ Տարբեր փուլերում մենք ականատես ենք եղել այնպիսի գործընթացի, երբ որ քաղաքական տարբեր ամբիոններից, խորհրդարանից կամ խորհրդարանից դուրս հայտարարվել է կոնկրետ քաղաքական թիրախի մասին, իրավապահ համակարգը հրապարակային հանձնարարություն է ստացել քաղաքական իշխանությունից եւ անցել է առաջ։ Նաև սրանով պայմանավորված է, դուք թվարկեցիք մարդկանց, որոնք տարբեր քրեական գործերով անցնում են։ Սամվել Կարապետյանը էլ այս պահին նաև սահմանափակումներով տնային կալանքի ռեժիմ ունի։ Սերժ Սարգսյանի նկատմամբ անընդհատ քրեական գործեր են հարուցվում, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քաղաքական այդ հետապնդումները շարունակվում են։ Այսինքն այն ինչ որ դուք ասում եք, դրանք այդ պրոցեսներ են, որոնք ոչ միայն դրանց անոնսը արվել է, ոչ միայն իրավապահ դատաիրավական համակարգին այդ քաղաքական հանձնարարությունը իջեցվել են, այլ պրոցեսները գնում են։ Դե դրանք ինչ դրսևորումներ կստանան, ինչ սրություններ կստանան, կալանավորումները ինչպիսի շարք կունենան, դա արդեն երևի կախված է, թե իշխանությունը որ պահին, որ իրավիճակում, որ առաջնահերթ կհամարի։ Այս պահին խնդիրը երկու մասով է արտահայտված եղել։ Մի կողմից ամեն ինչ անելու, որպեսզի Բարգավաճ Հայաստանը մուտք չգործի խորհրդարան եւ ըստ այդմ խորհրդարանի ներսում իր դասավորությունը չփոխի, եւ երկրորդը ցույց տալ, որ ցանկացած ուժ, որը կփորձի խնդիր ստեղծել իշխանության համար, նա այս տեսանկյունից շակերտավոր առումով կպատժվի, անկախ նրանից, թե այդ մարդը ով է, ինչ վաստակ ունի կամ ինչպիսի գործունեություն է ծավալում։ Իսկ ընդդիմությունը իշխանության համար ինչ խնդիր ա լուծում եւ արդյոք Նիկոլ Փաշինյանը ուղիղ հայտարարել էր, ինչ էր արվում այս իրավիճակը կանխարգելելու համար, որովհետեւ անընդհատ պայքար է գնում Նիկոլ Փաշինյանի արածները, ասենք, հետևանքների դեմ եւ որևէ կանխարգելիչ գործողություն չի արվում։ Կամ եթե փորձ է արվում, առանձին ճակատներով են ընդդիմադիրները այդ գործողությունները կատարել, ինչը հանրապետության Ես ձեր հետ լիովին համաձայն եմ, որ մեր գլխավոր խնդիրը ընդդիմադիր դաշտում այն է, որ շատ ժամանակ պայքարը գնում է դրա հետևանքների մասով, այլ ոչ թե պատճառների վերացման։ Իհարկե գլխավոր խնդիրը, որը կարող է կանխել մեր երկրում օրինակ զարգացումները, դա պարզապես իշխանափոխության իրականացումն է։ Իշխանափոխության իրականացման գործընթացը այս պահին կարծես թե մտել է մի այնպիսի փուլ հետընտրական ժամանակահատվածում, երբ որ եթե 6 ամիս առաջ որոշակի սպասումներ կար, քաղաքական ուժերը դրանք կապում են ավելի շատ ընտրական պրոցեսների հետ, ապա այս պահին հետընտրական ժամանակահատվածում բնականաբար քաղաքական դասավորությունները պետք է փոխվեն, որովհետև ձևավորվել է նոր իրավիճակ, դա այսօրվա խորհրդարանում առկա իրերի դասավորությունն է եւ ՔՊ-ի ստացած նոր հնարավորությունները կամ վերարտադրման հնարավորությունները եւ բնականաբար նույն ձևով, նույն տեմպով շարժվելու իրավունք եւ հնարավորություն ընդդիմությունը պարզապես չուներ։ Պետք է այս պահին լիովին գիտակցել իրավիճակի ողջ լրջությունը, հասկանալ թե ինչպես է շարժվելու, հասկանալ թե որ հարթակներում որտեղ եւ ինչ կարող է իրականացնել եւ շարժվել այլ ուղղությամբ։ Եթե այդ քայլերը չիրականացվեն, բնականաբար այս տիպի միջադեպերը կշարունակեն, մարդիկ կշարունակեն մնալ անազատության մեջ, իսկ մեր երկրում էլ կունենանք այն իրավիճակ, ինչ որ եղել է, մի իշխանություն, որը բացառապես ծառայում է այլոց շահերին։ Ինչ-որ պայքար չկա, եթե քաղաքական հետապնդումները, եթե ապօրինի անազատության մեջ են գտնվում, ինչ-որ քաղաքական շարժում, ակտիվություն չի։ Գիտեք, մեկ բան շատ հստակ կարող եմ ասել, համարել, որ միայն խորհրդարանով կամ խորհրդարանի միջոցով կարելի է խնդիրները լուծել, իշխանափոխության կամ իշխանության համար իրական դիմադրություն ստեղծելու առումով բնականաբար այդպես չէ, այսինքն երկու ուղղություն էլ, եւ փողոց եւ խորհրդարանը ոչ միայն պետք է արդյունավետ գործեն, այլ դրանք պետք է իրենց քայլերում լինեն ներդաշնակեցված, անկախ այն հանգամանքից, որ քաղաքական տարբեր ուժեր երեկ, հիմա կամ վաղը ունենալու են տարբեր հարցերի շուրջ տարբեր մոտեցումներ, բայց կարծում եմ կան գլխավոր ռազմավարական ուղղություններ, որոնց մասով շահերը պետք է որ իրական ընդդիմադիր ուժերի համընկնի եւ դա հնարավորություն ստեղծի այս եւ մնացած բոլոր հարցերում հանդես գալ մեկ ընդհանուր դիրքերից։ Պարոն Աբրամյան, ինչ եք անելու, այսինքն այսպես դուք էլ եք գալու հետևանքների դեմ պայքարելու, թե որպես արտախորհրդարանական ուժ նաև ձեր օրակարգն եք ունենալու, որտեղ հիմա կարծես թե ավելի ազատ եք, հա, նաև փողոցային պայքարի համար։ Ես չեմ կարծում, թե խորհրդարանական գործունեությունը մեր կամ որևէ այլ ուժի համար որևէ սահմանափակում է ստեղծում խորհրդարանից դուրս ազատորեն գործելու առումով, հատկապես որ 21-ից 26 ժամանակահատվածում բոլոր փողոցային ակտիվ շարժումներում հանրապետականը եղել է առաջին շարքերում։ Բայց այդտեղ գլխավոր հարցը հետևյալն է, անկախ նրանից թե ուժերը խորհրդարանում ներկայացված են, թե ներկայացված չեն, ինչպիսի ընդհանուր օրակարգով են գործելու, որովհետև առանձին բոլորի ընդհանուր հռետորաբանությունը, խոսքը, բառապաշարը որոշակի փոփոխություններով ընդհանուր առմամբ նույնն է եւ կարծես թե պայքարը նույն թիրախի ուղղությամբ է, բայց միասնական առումով միջոցառումների, տարբեր կազմակերպված նախաձեռնությունների իրականացման առումով մենք ստեղ ունենք իհարկե լրջագույն խնդիրներ եւ դա է պատճառը, որ 20 թվականից հետո ունեցանք 21, ունեցանք 26 եւ հիմա էլ հետընտրական զարգացումների համատեքստում ավելի շատ խոսվում է քաղբանտարկյալների, նոր ձերբակալվածների, այլ ոչ թե մեր այն իրական խնդրի մասին, որի ուղղությամբ պարզապես աշխատել ենք այս ընթացքում։ Գագիկ Ծառուկյանին առնչվող այս վարույթները ուղիղ ազդում են նաև քաղաքացիների վրա։ Օրինակ, երեկ Orange Mall-ում բողոքի ակցիա իրականացնողներն ասում էին, ինչով ենք մեղավորում մենք մեր քաղաքական հայացքների համար, եթե հավասարապես հարկատու ենք պետությանը։ Եվ նրանցից ոմանք այլևս գործելու հնարավորություն չունեին։ Այս հարցն էին բարձրացնում և հիշատակում էին, որ հենց իրենց վճարած հարկերի շնորհիվ է դպրոց կառուցվում, կենսաթոշակ բարձրացվում։ Ես կխնդրեմ ձեր արձագանքը այս քաղաքացիների հարցին։ Գիտեք, մարդը ընդհանրապես մարդկային կապիտալ այս իշխանության համար որևէ արժեք չուներ։ Իր համար կան դրված նպատակներ, իսկ այդ նպատակի համար ամենաանթույլատրելի, ամենաանբարոյական, ամենա ոչ օրինական միջոցները այստեղ կիրառվում է եւ իշխանության համար ընդհանրապես հետաքրքիր չէ, թե մեկը աշխատում է, չի աշխատում, իր ընտանիք գումար տանում է, թե չի տանում։ Այս իշխանության պարագայում այդ մարդկային գործոն այստեղ ընդհանրապես հաշվի առնելու անհրաժեշտություն չկա, որտեղ այս 8 տարիները ցույց են տվել, որ իր համար կա մեկ նպատակ, դա իշխանությունը հնարավորինս երկար պահելն է եւ դրան հասնելու ճանապարհին բոլոր քայլերը ձեռնարկվում են։